Χωριστή χαρκυρή αντανές, την ΝΑΕΚ και παρονάικ. Κιουμπρού Μικάλη Λαμπατζάνη Αμβάν, παιδάκα μου αγκάζε κανείς σιούτε, Χαβαταρή Μουναλό Βίλε Ναρακιντζάνε, Ιρականացούμε Ουσούμνακαν, Κιτακάν Τσαραϊτσούνες, Παρτσιακούν, Κρτουτιάν, Ζαρκασμάν, Χιμνακάν, Χαραμαγκαντερίν, Χαμαχούντς. ԿՊՄ-ի հիմնական գործունեությունը միտված է մատուցվող ծառայությունների որակական բարելավմանը, որակի մշակույթի ձևավորմանը, հարապող միջավայրին, ժամանակակից աշխատաշուկայի պահանջներին համապատասխան փոխանցելի գիտելիքների և հմտություններ ունեցող շրջանավարների թողարկմանը, տրվող որակական աշխատաների մրցունակության ապահովմանը, գործունեության թափանցիկությունը, բարձրացնելով բուի հաշվետվողականությունը. Նշեմ, որ հաշվետու տարին բուի համար հոբելյանական էր, լրացավ բուի հիմնադրման 80-ամյակը, որը նշվեց մեծ հանդիսությամբ։ Այսօր ինստիտուտը ունի 6 ֆակուլտետներ՝ ֆիզիկո-մաթեմատիկական և տնտեսագիտության, բնագիտաշխարհագրական, պատմաբանասիրական, մանկավարժության, օտար լեզուների, ֆիզիկական դաստիարակության և նախնական զինվորական պատրաստության. 21 մասնագիտական ամբյոններ, որոնք իրականացնում են 30 բակալավրի, արկա և հերագա, 16 մագիստրատուրայի և 7 հետազոտողի մասնագիտության կրթական ծրագրեր։ Մասնագիտությունների կրթական ծրագրերին համապատասխան հաշվետու տարում վերանայվեցին և բարելավեցին առարգայական նկարագրերը, գնահատման համակարգը, պրակտիկաների տեսակներն ու անցկացման ժամկետները և այլը, վերանայվեց ամփոփիչ ատեստավորման համակարգը, ՄԿՑ-ների պահանջներին համահունչ և առարգայական նկարագրերին համապատասխան ստեղծվել են էլեկտրոնային դասախոսությունների փաթեթներ, որոնք հասանելի են ուսանողներին տեղային ցանցով։ Ուսումնական գործընթացի կարևորագույն տարրերից է ուսանողների ուսումնառության արդյունքների գնահատումը, գնահատման թափանցիկության, ակադեմիական ազնվությունը ապահովման, կոռուպցիայի դրսևորումների նվազեցման նպատակով և նկատի ունենալով ուսանողների, պրոֆեսիոնալական կազմի թիրախային խմբերում կատարված հարցումները հաշվետու տարում կատարվել է ուսումնառության արդյունքների գնահատման և բողոքարկման տածակարգի լրամշակում։ Ուսումնական գործընթացի կազմակերպման արդյունավետության բարձրացման նպատակով բարելավեցին ներքին փաստաթղթաշրջանառության ցանցը։ Այժմ ինստիտուտում գործում է ներքին 3 ցանց։ Ուսումնամետոդական վարչության կողմից համակարգվել և վերակցվել է պետական որակավորման քննությունների աշխատանքների կազմակերպումը, արդյունքների ամփոփումը, հաշվետվությունների կազմումը և արդյունքների վերլուծումը։ Բուհում արդեն 3-րդ տարին է գործում է բուհ գործատու համագործակցության կենտրոնը, որի գործնեության հիմնական նպատակը աշխատաշուկայի պահանջներին համահունչ կրթական ծրագրերի բարելավումն է, ուսանողների, շրջանավարտների և գործատուների փոխշահավետ համագործակցությունը, աշխատաշուկայի վերաբերյալ տեղեկատվության հիման վրա խորհրդատվական ծառայությունների մատուցումը։ Կրթական ծրագրերի կարիքների վերհաման նպատակով կազմակերպվել են բազմաթիվ հանդիպումներ գործատուների հետ։ Բուհ գործատու համագործակցության կենտրոնի աշխատակիցների ջանքերով Եվրոմիության Տեմպուս 5+ ծրագրի օգնությամբ ստեղծվել է 13-14 ուսումնական տարվա շրջանավարտների տվյալների բազա, որը համապատասխան հարթակի օգնությամբ հասանելի է գործատուներին և պարունակում է ուսանողների ինչպես անձնական, այնպես էլ ակադեմիական տվյալներ։ Բուհում գործող հետպոյական և լրացուցիչ կրթության բաժինը, որի հիմնական գործառույթն է կազմակերպել հետազոտողների կրթական ծրագրի և լրացուցիչ կրթության իրականացման, պրոֆեսիոնալ-դասախոսական կազմի վերապատրաստման գործընթացներ։ Բաժնի կողմից կազմակերպվեց պրոֆեսիոնալ-դասախոսական և ուսումնաօժանդակ կազմի տեղեկատվական տեխնոլոգիաները մասնագիտության ոլորտում բաղադրիչների երափուլ վերապատրաստում, բուի պրոֆեսիոնալ-դասախոսական կազմի 50%-ից ավելին ատեստավորվեցին։ Այս տարի շարունակվելու է պրոֆեսիոնալ-դասախոսական կազմի ատեստավորման գործընթացը։ Վերապատրաստումները իրականացվելու են նաև օտար լեզուների և էլեկտրոնային դասընթացների կազմելու հմտություններ ձեռք բերելու ուղղություններով։
բույի ավելի քան 80 մասնագետներ կատեստավորվեն նաև այս ուղղություններով. Դասավանդման մեթոդներ, գնահատում, բաղադրիչներով վերապատրաստումների իրականացնելու համար բուհը դիմել է կրթության և գիտության նախարարությանը, կրթության ազգային ինստիտուտին, որը այս ուսումնական տարում կիրականացնի վերապատրաստում այս ուղղություններով. Հաշվետու տարում բուհի հատկացված 1433 տեղից իրականացվել է 654-ը, ընդամենը 46%։ Հաշվետու տարում բակալավրի առարկա ուսման կրթական ծրագրով սովորում է 980 ուսանող, 196 ուսանողով պակաս է նախորդ տարվանից։ Բակալավրի հերագա ուսման կրթական ծրագրով սովորում է 1550 ուսանող, նախորդ տարվանից 126 ուսանողով պակաս։ Մի փոքր այլ է վիճակը մագիստրատուրայի կրթական ծրագրով սովորողների առընչությամբ, որտեղ աճի միտում են նկատվում։ Այսօր մագիստրոսի կրթական ծրագրով սովորում են 393 ուսանող, նախորդ տարվանից 16-ով ավելի։ Հետազոտողների կրթական ծրագրով սովորում են 30 ուսանողներ։ 2014-15 ուստարում մեր բուհը կրթական ծառայություններ է մատուցել 2882 ուսանողի, որը նախորդ տարվա ուսանողների թվականագիծ պակաս է 347-ով։ Ուսանողական համակազմի մոտ 11%-ը 333 ուսանող սովորում է պետպատվերի համակարգում, իսկ 89%-ը 2549 ուսանող վճարովի համակարգում։ Բուհի 2882 ուսանողներից կրտաթոշակ տրամադրվում է 339, բուհը իր լավագույն 6 ուսանողներին արժանացրել է անվանական կրտաթոշակի։ Բարձավճարների զեղչերի իրավունքից օգտվել են 368 ուսանող, որը ուսանողական համակազմի մոտ 13%-ն է, եթե ըստ կանոնակարգի, ուրեմն առնվազն 10% մենք իրավունք ունենք ուսանողական համակազմի վճարովի ուրեմն համակարգում սովորող ուսանողների համակազմի 10%-ի առնվազն չափով զեղչելու, մենք 13% ենք զեղչել, այն 3% արդեն ուի հաշվին, որովհետև սոցիալապես անապահով ուսանողների թիվը մեր բուհում ուրեմն մեծ թիվ է կազմում։ Անպոպելով 13-14 ուս տարիներին նշենք, որ տարեկետում են ստացել 60 ուսանող, վերականգնվել է 67-ը, այլ բուհերից ինստիտուտ է տեղափոխվել 9-ը, երկրորդ մասնագիտությամբ սովորող ուսանողները 8-ն են, բուհից հեռացվել են 153 ուսանողներ, բայց ոչ վարչավճարի համար։ Բուհի բակալավրի ուսման կրթական ծրագրով սովորող ուսանողների 11%-ը 129 ուսանող ունեն գերազանց առաջադիմություն, իսկ 22%-ը 265 ուսանող լավ առաջադիմություն։ Մագիստրոսի կրթական ծրագրում գերազանց առաջադիմությամբ սովորողների թիվը ավելի մեծ է՝ 19%, 70 ուսանող, և 21%, 76 ուսանող ունեն լավ առաջադիմություն։ 2014 թվականը բուհը ունեցել է 980 շրջանավարտ, որոնցից 19-ը ստացել են գերազանցության դիպլոմ։ Բուհի ստորաբաժանումներից է միջին մասնագիտական կրթության բաժինը իր 129 ուսանողով, ինչպես նաև ԿՊՄ-ի ավագ դպրոցը իր 113 աշակերտներով։ Մասնագիտական կրթական ծրագրերի նպատակներն իրականացնելու համար բուհն ապահովված է անհրաժեշտ մասնագիտական որակավորում ունեցող պրոֆեսորատասախոսական և ուսումնաօժանդակ կազմով։ Հաշվետու շրջանում լուրջ ձեռբերումներից մեկը այն է, որ գործադրության մեջ է դրվել ԿՊՄ-ի պրոֆեսորատասախոսական և ուսումնաօժանդակ կազմի ձևավորման լրամշակված կանոնակարգը, որին համապատասխան իրականացվել է դասախոսական կազմի տարակարգումը, պաշտոնների տեղակալումը, պայմանագրերի վերանայումը և լրամշակումը։ Պրոֆեսորատասախոսական կազմի 59%-ը ունեն գիտական աշխան, որից 7%-ը գիտությունների դոկտորներ են, 52%-ը գիտությունների թեկնածուներ։
Պրոֆեսոր դասախոսական կազմի 44%-ը ունեն գիտական կոչում։ Ունենք ակադեմիայի 1 թղթակից անդամ, պրոֆեսորները 4% են կազմում, դոցենտները 40%։ Կրթական ծրագրերի կայունությունը ապահովելու առումով կարևորում ենք համարել սերնդափոխության խնդիրը։ Տարիկային խմբերի պատկերը այսպիսին է. մինչև 35 տարեկան 15%, 36-ից 60 տարեկանները 52% են, 69-ից բարձրը 33%։ Հաշվետու տարում բուհի 12 աշխատակիցներին շնորվել է դոցենտի գիտական կոչում, իսկ 5 դասախոսի գիտությունների թեկնածուի աստիճան։ 14-15 ուսումնական տարում 2882 ուսանողական համակազմի համար կրթական ծառայություն իրականացվել է 246 դասախոսի կողմից, 152,129 ժամ ծանրաբեռնվածությամբ։ Եթե վերածում ենք դրույքների, 175.5 դրույք։ Իսկ 18 աշխատակիցներ աշխատում են ժամավճարային հիմունքներով, 13-ը համատեղությամբ։ Հաշվետու տարում դասախոսի 1 դրույք ծանրաբեռնվածությամբ ուսանողների հարաբերակցությունը 1-ը 16-ին է, այսինքն մի դասախոսի 16 ուսանող է հասել։ Բուը ծավալում է ոչ միայն ուսումնական, այլ գիտական գործունեություն։ Ըստ որոշ ժամանակի հրամայականների համահունչ գործունեության հիմնական մասն է կազմում։ 2014 թվականին ԿՊՄ-ի պրոֆեսիոնալ կազմի կողմից կատարված գիտահետազոտական աշխատանքների արդյունքները ամփոփված են 157 գիտական հոդվածներում և թեզիսներում, 11 մեթոդական աշխատանքներում և 3 մենագրություններում։ Բուի հիմնադրման 80-ամյակի արդիվ հաշվետու տարում կազմակերպվեց Հանրապետական գիտաժողով հոկտեմբերի 28-29-ը, որին մասնակցեցին Հանրապետության տարբեր բուհերի և գիտական հաստատությունների 95 աշխատակիցներ։ Հոբելյանական գիտաժողովի ներկայացված 80 հոդված տպագրվեց ԿՊՄ-ի գիտական տեղեկագրում։ Արտաքին կապերի զարգացումը, եվրոպական առաջատար բուհերի փորձի փոխանակումը, համագործակցության շրջանակների ընդլայնումը, ինչպես նաև միջազգայնացման նպաստող միջավայրի ստեղծումը ԿՊՄ-ի զարգացման ռազմավարական հայացակարգում կարևոր տեղ է զբաղեցնում։ Նշված ուղղությամբ իրականացվել է 7 միջազգային ծրագրեր, որոնցից 2-ը ավարտվել է հաշվետու տարում։ Ծրագրերի նպատակները ընդգրկուն են այն հիմնարար ոլորտները, որոնք այսօր հրճակված են Պոլոնիայի գործընթացի գործողությունների գլխավոր ուղղություններ։ Այս ծրագրի շրջանակներում ձեռք է բերվել 18,000 եվրո աջակցությամբ նյութատեխնիկական բազա։ Տեղադրվել և գործում է 4 սերվերներ, որոնք ապահովում են ներքին փաստաթղթաշրջանառության տեղային ցանցի անվտանգ շահագործումը և հեռահար աշխատասեղանների ու համակարգիչներին միացման ծառայության իրականացումը, ինչպես նաև տվյալների պահոցի առկայությունը, ինտերնետ ծառայության մատուցումը, պաշտոնական էլեկտրոնային հասցեների տրամադրումը, կայքեջի պահանջների բավարարումը և հաշվապահական ծառայությունների իրականացումը ու տվյալների արխիվացումը պահոցում։ Սերվերները ապահովում են նաև տեղեկատվական տեխնոլոգիաների շահագործումը հաջորդ 3-րդ տարվա ընթացքում։ 2014 թվականին գրադարանից օգտվող բաժանորդների թվականակը և հաջախորդների թիվը աճել է։ Հաշվետու տարում գրադարանի կուրկային ֆոնդը կազմել է 137,175 միավոր, բուհական դասագրքեր, ուսումնական ձեռնարկներ, մեթոդական տեղեկատվական գրքեր և առկա է անընդհատ աճման միտում։ Գույքային ֆոնդի հարստացման համար ծախսվել է 2,228,000 դրամ և ձեռք է բերվել 1,986 միավոր մասնագիտական դասագրքեր, ուսումնական ձեռնարկներ և այլ նյութեր։ Գիտական գրադարանը իր գործունեության առաջնահերթություններից է համարում էլեկտրոնային գրադարանի ստեղծումը։ Որակալ կրթական և հանրային ծառայությունների իրականացումը ԿՊՄ-ի հիմնական ռազմավարական նպատակներից է, որին հասնելու
Բանալին որակի ապահովման ներքին գործուն համակարգի ստեղծումն էր որակի ապահովման կենտրոնի հիմնադրումը։ Հաշվետու տարում մասնավորապես այս կառույցի հիմնական խնդիրն էր իրականացնել ինստիտուցիոնալ ինքնակնադում և վերլուծություն, ապահովել բուի հաշվետվողականության ներքին և արտաքին շահագիցների առջև։ Հաշվետու տարում կենտրոնը աշխատանքներ իրականացրել է հետևյալ ուղղություններով. կազմակերպչական գործունեություն, կրթության որակի ապահովման և մշտադիտակման գործընթացների կազմակերպում, վերլուծական գործունեություն, ինստիտուտի որակի ապահովման համակարգի արդյունավետության բարձրացում, մեթոդական գործունեություն, կրթության որակի ապահովման ոլորտի պրոֆեսորատասխուսական կազմի և ֆակուլտետային պատասխանատուների 12 աշխատակիցների վերապատրաստում և որակի ապահովման աջակից կարգավիճակի ձեռք բերում, համակարգող գործունեություն, կրթական որակի ապահովման գործընթացի մասնակիցների աշխատանքային խմբերի ձևավորում և դրանց աշխատանքի համակարգում, խորհրդատվական գործունեություն, որակի ապահովման վերաբերյալ խորհրդատվության տրամադրում ամբյոնների պատասխանատուների միջոցով, հաշվետու տարում որակական փոփոխություններ էին ենթարկվել որակի ապահովման կենտրոնի կառուցվածքն ու կառավարումը, որակի ապահովման ֆակուլտետային պատասխանատուների գործառույթների հստակեցում կատարելով բուի ղեկավարության կողմից իրականացվել է հաստիկային տարբերակում, որակի ապահովման գործընթացում կառուցվածքային ստորաբաժանումների ներգրավվածությունը ապահովելու նպատակով որակի ապահովման կենտրոնի աշխատանքներին մասնակցում են ամբյոնների պատասխանատուներ, ինչպես նաև ուսանողական խորհրդի կողմից ներկայացված մշտական և ժամանակավոր ուսանողական խմբեր։ Այսօր ԿՊՄ-ի որակի ապահովման ներքին համակարգը ապա կենտրոնացված է որակի ներքին ապահովման կառույցները իրենց գործընթացների պատշաճ իրականացման համար ապահովված են անհրաժեշտ նյութատեխնիկական միջոցներով։